26 տարի առաջ հունվարի 20-ին ազատագրվեց Ստեփանակերտի արվարձան կրկժանը։ Թաղամասի ազատագրման ընթացքում նահատակված հայորդիների ուշախբյուրի մոտ ավանդույթի համաձայն այսօր հավաքվել էին ազատամարտիկներն ու արվարձանի բնակիչները։ 1991 թվականին կրկժանն Ադրբեջանի կողմից վերածվել էր կրակակետի, որտեղից պարբերաբար գնդակոծվում էր Ստեփանակերտը։ Կրկժանի կրակակետերի ճնշման գործողությունը սկսվեց 1991 թվականի դեկտեմբերի 26-ին, արվարձանն ազատագրվեց 1992 թվականի հունվարի 20-ին։ Ռազմական մասնագետներն այդ գործողությունը համարում են Արցախի պաշտպանության բանակի նշանակալի հաջողություններից մեկը։ 88-ից հետո մեծ թափ ստացավ բնակարանաշինությունը եւ մեծ քանակությամբ, այսինքն տնամեր ձեր հատկացվեցին ադրբեջանցի թուրքերին եւ նրանք ավելացրեցին իրենց քանակը, այսինքն արդեն շարժման սկզբից նրանց հարաբերությունը, մենք ընդհանրապես կրկժանում ունեինք 52 տուն, իսկ իրենք արդեն ավելացել էին եւ մոտենում էին 500-ին։ Հայկական հինավուրց ծախսերը, որը կառուցվել է մեր Ծատուր Ծատարյանի կողմից, չենք կարողանում նույնիսկ մոտենալ եւ ջուր վերցնել, սրկված էին քմելու ջրից։ Կրկժանի դուրսությունը որ վատացել էր 88 թվականի սեպտեմբերի 18-ին, ես ազատության հրապարակում միտինգ էի։ Այն ժամանակ Խոջալուի ավտոներ, Խոջալուի յանո ավտոբուսներ են գալիս, մեքենաները օգնություն էր բերում մեր համար, որ լսեցինք, որ ջարդով փշուր են անում, ընդղից մեկնեցինք Խոջալու օգնության համար։ Ընդղից հետո տղաները բոլորն են տեղափոխվեցին Կրկժան։ Կրկժանը եղել է մեր առաջի կռիվներից մեկը, որ ազատագրում է տուն կռիվար գնացել, ինչ որ սովորել են Կրկժանը, սովորել կռվել է, եւ Կրկժանը ավելի վտանգավոր է եղել Ստեփանակերտի համար, ահագին կարակում էին դաժե փողոցներում զոհեր էր լինում, քաղաքի Ստեփանակերտի մեջն էլ զոհեր լինում, շատ վտանգավոր տեղ էր Կրկժանը, դրա համար առաջի բանը եղել է, որ Կրկժանը ազատագրեին։ Ասկերանում բացվել է շողցերեկային կենտրոնը, այն գործելու է Ամերիկայի Հայ-Ավետարանչական ընկերակցության ասկերանի մանկապարտեզում նույն ընկերակցության հովանավորությամբ։ Սաները ժամանակ ունեին պարապելու և պատրաստվելու կենտրոնի հանդիսավոր բացմանը։ Սա նրանց համար երկրորդ տունն է, որտեղ նպաստում են երեխաների կրթությանն ու դաստիարակությանը։ Առաջին ձեռքբերումները դիտել են բոլորը։ Մենք ավադանք, որ լավագույն բարգևը, որ երեխուն կարող ենք տալ, լավ կրթություն, լավ դաստիարակությունն է։ Եվ մանավանդ փոցելի երեխաներ, ովքեր տարբեր պատճառներով լավ չեն սովորում կամ ցանկություն չունեն, մենք ուզենք իրենց բերել այստեղ, իրենց կրթական հարցերով զբաղվել, նաև իրենց սոցիալական, ընտանեկան և եթե այլ խնդիրներ կան, հոգեբանական, դրանով զբաղվել և այս երեխաներու հույս տալ։ Եվ որպես այս երեխաները բարձրանան և ավելի փայլուն ապակա ունենան մեր երկրի, մեր հայրենիքի ապակայի համար։ Շողցերեկային կենտրոնն աշխատում է անապահով ընտանիքների, վարքի շեղում և մտավոր խնդիրներ ունեցող երեխաների համար։ Այստեղ հաճախում են առաջինից 5-րդ դասարանցի աշակերտներ, կատարում դպրոցում ստացած տնային հանձնարարությունները, սովորում մայրենի և օտար լեզու, մաթեմատիկա, դեկորատիվ կիրառական արվեստ, նկարչություն ու նաև մարտարվեստ։ Կենտրոնի ղեկավար Անահիտ Դանիելյանի խոսքով, այս երեխաները նրանց մշտական ուշադրության կենտրոնում են, անգամ եթե դպրոցում են կամ տանը։ Մենք պետք է անմիջապես իմանանք այս երեխաները ինչ վիճակում են, որտեղ են, ինչ են, և հետաքրքրվում ենք այս երեխաները օրվա ընթացքում տուն են հասել, ինչպես է իրենց վիճակը, ինչպիսի կարիքներ ունեն, խնդիրներ ունեն, լինում ա դա առողջական, լինի դա կրթական, անմիջապես գրասենյակը հոգեդանում իրենց մասին։ Նմանատիպ կենտրոնի Կարիքն ասկերանում վաղուց զգում էին, ասում են բոլոր ջանքերն ուղված են, որ քաղաքի ապագան լինի ավելի լավը, իսկ ապագան երեխաներն են և այս դեպքում կապ չունի, անապահով ընտանիքից թե առողջական խնդիրներով, կարևորն այստեղ համարում են սփյուռքայության գործունաճակցությունը, որ դրսևորվում է շողցերեկային կենտրոնի աշխատանքով, կար ժամանակահատվածն էլ բավարար էր, որ ասկերանում գնահատեն դա։ Այս ծնողները նաև երեխաների մենակ չեն զգում իրենց։ Իհարկե, միասարակությունը այսօր էլ անում է ամեն ինչ, բայց բոլոր դեպքերում սա արդեն զգում են ծնողները, զգում ենք մենք, որ մեր պատմական երկիրը ինչքան էլ մասնատվել է, յուրաքանչյուր մասում կան մարդիկ, որոնք մտածում են մայր Արցախի մասին, մայր Արցախի մասում, որտեղ բոլոր ճանապարհները մեր հարցերի լուծման, չգիտեմ, մեր հզոր երկիր դառնալու սկսում են այստեղից։ Պատահական չէ, որ այդպիսի վերաբերմունք, այդպիսի, չգիտեմ, նախաձեռնություններ կա կոնկրետ Արցախ աշխարհի վերաբերյալ։
որովհետև բոլորը քաշ գիտակցում են, որովհետև Արցախը հպարտությունը նաև ասկի։ Շող ցերեկային կենտրոնի սաների թիվն այսօր հասնում է 25-ի։ Ամերիկայի հայավետարանչական ընկերակցության նպատակն է առաջիկայում ավելացնել կենտրոն հաճախող երեխաների թիվը։ Ի դեպ նման կենտրոն գործում է նաև Շուշիում։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր